հատուկ չունեն, բայց ինձ համար բացարձակ նշանակություն չունի, շունը խառնածինա թե ցեղականը, շունը մնաց շուն։ Ես պահել եմ, սիրում եմ կենդանին ու պայքարում բոլոր կենդանիների համար, դա լինի փոքր, մեծ չափերով թե ցեղական թե խառնածին։ Իմ շանը սպաներ են ու իրենք մնացել անպատիժ։ Իսկ դա քե՞ որ համայնքում այդ կենտրոնը։ Աջափնյակ համայնքի 17 թաղամասում։ Ես համոզված եմ, որ դա Յունիգրաֆի աշխատակիցներն են, որտեղ միայն նրանք կարող են մնալ անպատիժ։ Ոստիկանությանը դիմելուց հետո միայն նրանք կարող են մնալ անպատիժ, որտեղ նրանց հովանավորումը քաղաքապետարան։ Շուն ունեցել է վսկապ, շուն ունեցել է, ուրեմն բուն, շունը ստերիլիզացված է եղել, շանը ես եմ պահել 4 տարի ծնված օրգանից։ Իսկ շան մամային ու մնացած ձագուկներն ին կրկին խաղապետարանն է տարել։ Ու էլի սպանդի ենթարկել։ Տարբերակ եմ առաջարկում, ընդհանրապես Յունիգրաֆ X կազմակերպությունը ինչ է ծրել, լույս արել ընդհանրապես ու այն մարդկանց ընդգրկել այդ շների հետ կապված աշխատանքների մեջ, որոնք մեծ սիրով գթառատության կվերաբերվեն կենդանիներին։ Դու գիտեք, կենդանասերների շրջակայքում ինչքան կիրթ, կրթված, զարգացած անասնաբույժներ կան, ու ընդհանրապես եթե մենք մեր միջոցներով սեփական կարողանում ենք օգնել կենդանիներին, այսինքն ներդնել առանց որևէ ինչ-որ շահախնդրությունների, ինչ-որ անշահախնդիր անում ենք այդ գործերը, եթե պետությունը այդ կենդանասերներին գումար վճարի կենդանին նորմալ վերաբերվելու համար, ինչ են կարող ենք մենք անել։ Անհրաժեշտ է, որ կենդանիները ոչ թե սպանդի ենթարկեն, ոչ թե սպանեն, կրակեն կամ քնասնեն լիդոկայիններով կամ վառեն կամ չգիտեմ ինչ անեն, ընդհանրապես այդ տրված գումարները ծառայի տեղին, այսինքն կացաներ ստեղծվեն, որտեղ կենդանին կպահեն, կստերիլիզացնեն, կենդանիները կապրեն այնքան ժամանակ, մինչև կսատկեն։ Ոչ թե իրեն որոշեն, որ այդ գումարները իրենք լապեն, այսինքն այն ուտելու կենդանու ուտելու ճաշի, դեղորայքի հաշիվին, այդ գումարները գրպանվեն, այդ Յունիգրաֆի կողմից կլինի, չգիտեմ ում կողմից կլինի, իրենք հրաշալի գիտեն սահումա վերաբերում, գրպանվեն այդ գումարները, իսկ կենդանիները լցվեն փոսերը։ Դուք ինքներդ կարող եք գնալ տեսնել, թե ինչ էր կատարում արտամետ գյուղում Յունիգրաֆի կացարանում, եթե թույլ կտան մտնեք։ Նրանք թույլ չեն տալիս մենք ներս մտնենք, որ տեսնենք ընդհանրապես ինչա կատարում մեր ցանկացած ժամանակ։ Իրեն կարող են, եթե պատրաստված լինեն մի քանի օրվա ընթացքում վերացնել մնացած հետքերը, թույլ տան ինչ որ մեկին մի պահ մտնելու դուրս գալ, դա չեմ կարծում լինի, բայց նմանը չի լինում։ Անպայման միանշանակ պահանջում եմ Յունիգրաֆ X-ի լուծարում, ես արդեն ասացի։ Ես անձապ ինքս ես չեմ նշել, բայց գիտենք ինչ որտեղից է գալիս, ընդհանրապես որտեղից է գալիս դա։ Բոլորս էլ գիտենք, շատեր որ չեն արտահայտում բարձրաձայն, բայց բոլորս էլ գիտենք ինչի մասին է խոսքը։ Մեկը պիտի թե պահանջողներ ուրախ դուք ցարի, հա։ Կարծում եմ մարդկանց հոց բազմությունը տեսնելով, մարդկանց բողոքները լսելով, չէ՞ որ մենք եւս կազում ենք այս հասարակության մի մասնիկը։ Պետք է մեր ձայնը վերջապես հաշվի առնվի, թե ոչ։ Այդ ինչպես կարելի է։ Կենդանին նկատմամբ եթե կա ինքնքոնե ասի։ Այսինքն պահանջում է, որ չպետք է։ Ինչ պետք է անի։ Այսինքն պետք է անի, ինչ-որ այդ գրանտերը գրանտերի ծրագրին մասնակցելու համար մի քանի էջանոց հսկայական ծրագիրը ներկայացվում, թե ինչ մաներով, պայմաններով պետք է համապատասխանել չափանիշներին, որպեսզի շահեն այդ գրանտը, հա։ Ամեն տարի ինքը դնում ինքը շահումը, որտեղ ինքը միակն է։ Այս տարի կկարողանա նաև բինգոն մասնակցել, մյուս տարի, այս տարի կապ չունի, ես կկարողանա մասնակցել։ Ամեն դեպքում այն պայմանները, որ պետք է ունենալ մասնակցելու համար գրանտային ծրագրի, ոչ Յունիգրաֆ X-ը, ոչ մի ուրիշ կազմակերպություն այս բայդրության դեռևս չունի։ Այսինքն, եթե դուք բացեք կարդակ, թե ինչա պետք գրանտին մասնակցելու համար, դուք կհասկանաք, որ գնաք տեսնեք, հա, Յունիգրաֆի կացարանը, կհասկանաք, որ ոչ մանով չի համապատասխանում։ Մեր պահանջը հստացվում է։ Տեսեք, ես ոչ դինգոից եմ,
ոչ ուրիշ ինչ որ մի կազմակերպություն ունի, ես ինքս ընդամենը կենթանասեր մարդ եմ, որը որ տարիներ շարունակ փողոցից կենթանիներ ա վերցնում, տանում ա տուն, տեղավորում ա կամ բուժում ա կամ չգիտեմ, հրամանակար ժամանակ համագործակցելով դինգոյ կամ ուրիշ ինչ-որ կազմակերպության հետ կապչում։ Պահանջը հետևյալն ա, որ Unigraph կազմակերպությունը այն այն ինչ որ ինքը պետք ա անի, այսինքն ինչի համար ինքը այդ գրանտը շահում է, ինչ պետք ա անի։ Այսինքն ինքը պետք ա փողոցից հավաքի կենդանիների, որ կենդանուն որ պետք ա ստերիլիզացնեք, ստերիլիզացնի, նորից հետ թողնի բակ, որ կենդանին որ ագրեսիվ ա ինքը կանչան ստանում, տանի քնեզնի, բայց մարդկային ձևով, ոչ թե կրակելով, ոչ թե, չգիտեմ, լիդոկայինով կամ ինչով, հատուկ դեղեր կա, որով պետք ա քնասնել։ Ես լիդոկայինը դեղ չի։ Լիդոկայինը դեղ ա, լիդոկայինը նախատեսված չի շուն քնեսնելու համար, շուն քնեսնելու համար նախատեսված դիքեր կա։ Դրա համար ասենք ես չգիտեմ ինչ դեղ ունեք լիդոկայինը, ես ձեզ ասեմ, որպես անասնական տեսակետից սկզբից տալիս են նարկոզ, հետո նոր երբ որ կենդանին նարկոզ է կենդանում, կենդանին երբ որ նարկոզի ազդեցության տակ ա, այսինքն արդեն քնած ա, նոր ծրտի կա, բայց բարդ տատիկ պիտի նարկոզի տակ գտնվի կենթանի, ոչ թե էլի սենց ասում։ Չէ, որ մենք համարվում ենք ցիվիլ երկիր, այսինքն բոլոր պետություններում քննեցնում են կենթանի ցիվիլ մակարդակը, այսինքն ինչ-որ պրոտոկոլ գոյություն ունի, որը տարիներ շարունակ հայտի մարդիկ, ինչ-որ գիտական մարդիկ էդի սահմանումնասիրել են։ Յուրաքանչյուր մտեք Հայաստանի Ուկրաինայի արտասահմանը, եթե լիդոկային, ապա նարկոզից Արքել բացա կենթանին արդեն 4 տարի սպանել, զենքը ինչի համար ա կրում, ես չգիտեմ, եթե կարող ա բնակեցված տարածքում, մարդկացով բնակեցված տարածքում ինքը զենք կրի այդպես արքել ու վայելի, ուրեմն ես ամեն ինչը միայն կարծում եմ պետության, քաղաքապետի և այլնի ձեռքի աշխատանքն է, ուրիշ ոչինչ չունեմ ասելու։ Դե քանի որ Unigraph-ն ա զբաղվում շների սպանդով, ուրեմն կարծում եմ հենց Unigraph-ի աշխատակիցներ պիտի լինի, էլ ուրիշով պիտի լինի, եթե դա ազդվածը Unigraph-ին էս աշխատանքը կատարելու։ Արմինե Մանուչյան, խնդրեմ, սրանք էլ եզրակացությունը, փամփուշները, որով որ կրակել են շալս փորձակնության, ուրեմն լսեցի, ես ինչ փաստաթուղթեր այդ ով որ այլ, ուրեմն փորձակնության եզրակացությունն է, որ 6 տեղից անց կար բացված շանը սրտում, սա էլ բնականաբար այդ արդյունքները, այսինքն փամփուշները, մարագնդակները, ինչ փաստաթուղթեր, սա էլ որոշումը, որ միլիցիայությանը, որ բողոքել եմ, բողոքմանս հիման վրա տվել են այս, ուրեմն որոշումը անցագործին, այսպես ասեմ, այդ ոչրագործին, ոչրագործի անունը այստեղ գրված է Գագիկ Բաբկենի Պողոսյան, ուրիշ ասելություն չեք բան։ Իրենք ոչինչ չեն խոստանում, ոչինչ չեն ասում, ոչինչ չեն անում, ասում են վերջ, գործը փակված է ու վերջ, մարդը այդ վարչական պատասխանատվության է ենթարկվել։ Վերջացավ, գնաց, մնացած բոլոր հոդվածները, որոնք վերաբերում էր այդ մարդում, որ հնարավորին ինքը նաև քրեական օրենսգրքով նաև դատապարտվեր, դա ոչինչ չեղավ, ամբողջը կոծկվեց իր շնորհիվ քաղաքապետարանից, ուրիշ ասելիք չունեմ, եթե դուք հարգելի քաղաքացիներ, թեկուզ խոհանոցային դանակով դուրս գաք, ոստիկանը ձեզ տեսնի ինչ կանի, միանշանակ տանելու է համապատասխան տեղ, որից հետո արդեն կալանքի ենթարկվի, իսկ այսօր մարդիկ կարող են անպատիժ հրացանով, աջ ու ձախ կրակելով շրջեն ու մնան անպատիժ, դե ինքներդ արդեն եզրակացրեք, թե ինչա տեղի ունեցել, ասելիք չունեմ։ Իսկ մեկ էս եզրակացությունով ա տրամադրությունը են, ուրեմն կենտ հանրապետական անասնաբուժ սանիտարական ու բուսա սանիտարական լաբորատորիա ծառայությունների կենտրոն։